Վաղը Կիևում և մյուս օրը ԵԱՀԿ նախարարական հանդիպման շրջանակներում նաև նախատեսված է հանդիպում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների։ Մենք կփորձենք հնարավորինս առաջ տանել բանակցային գործընթացը։ Իհարկե շատ կարևոր է ցանկությունը կողմերի կարգավորման, բայց նաև կարևոր է իրատես մոտեցում կողմերի, ինչպես կարելի է կարգավորել հիմնախնդիրը։ Այսպիսի իրատես մոտեցումը կարող է հիմնված լինել երանախագահների կողմից արված առաջարկների հիման վրա, որոնք հրապարակվել են 5 հայտարարությունների մեջ երանախագահող երկրների նախագահների մակարդակով Լակվիլայում, Մոսկովայում, Դովիլում, Լոսկաբեսում և Էնիսկիլենում։ Գիտեք, որ Հայաստանը հայտարարել է, որ կողմ է այս հայտարարություններում արված առաջարկների և սկզբունքների հիմնադրույթների հիման վրա գնալ բացառապես խաղաղ կարգավորման հիմնախնդրի, եթե նույն վերաբերմունքը լինի Ադրբեջանի կողմից, ապա հնարավոր կլինի առաջարկել բանակցային գործընթացը և առավել մոտենալ հիմնախնդրի կարգավորմանը։